Թուրքիայից դրական ազդակներ ստանալու Փաշինյանի հայտարարությունից 4 օր անց Թուրքիան դրական ազդակներ է ուղարկել։ Չեռնոգորիայից Թուրքիա թռչելիս անձնական ինքնաթիռի մեջ Էրդողանը լրագրողներին ասել է, որ Անկարան պատրաստ է կարգավորել հարաբերությունները Երևանի հետ։ Բայց Էրդողանը Էրդողան չէր լինի, եթե խոսեր առանց պայմանների, որոնք Թուրքիան Հայաստանի առաջ դրել է դեռ 30 տարի առաջ։ Ղարաբաղը ճանաչել որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում, այնուհետև համաձայնության գրցեղասպանության հարցի շուրջ։ Թուրքիան մեկ կրակոցով երկու նապաստակ է ուզում խփել։ Երևան-Անկարա բարիդրացիական հարաբերությունների մասին խոսելով ուզում է մեկնմիշտ փակել և հայոց ցեղասպանության, և իր ու Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման հարցերը։ Չնայած կարծիքների և ակնկալիքների տարբերություններ կան, բայց վստահության հիման վրա բարիդրացիական հարաբերություններ զարգացնելու անկեղծ ճանկերի գործադրումը պատասխանատու մոտեցում կլինի, հիմնված միմյանց տարածքային ամբողջականության և ինքնիշխանության ճանաչման վրա։ Թուրքիան շարունակելու է պանդել այդ նույն նախապայմանները, և ինչքան էլ որ խոս գնա սահմանների բացումից բարիդրացիական հարաբերություններ հաստատելուց, ապա ըստ թուրք-ադրբեջանական կողմի, Հայաստանի կողմից այդ նախապայմանները պետք է կատարվեն։ Իր տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին խոսում է նաև Ադրբեջանը խաղաղության համաձայնագիր անվան տակ, իսկ դա ըստ փորձագետների նույն է, թե ընդմիշտ փակել Արցախի հարցը։ Հայ-թուրքական և հայ-ադրբեջանական հարաբերությունները պետք է կարգավորվեն այնպես, որ բխեն նաև մեր շահերից։ Ըստ թուրքագետի, միանշանակ մեր շահերից չի բխում նաև, որ մեծ ու փոքր եղբայրները մեր երկրի սուվերեն տարածքով կապվեն իրար։ Դրա մասին էլ է խոսել Էրդողանը։ Տարածաշրջանում անհրաժեշտ է երկաթուղային ու ավտոմոբիլային ճանապարհներ կառուցել։ Դիվանագիտական խճճված լեզուն բացելով, փորձագետները բացատրում են, որ խոսքը մեզ հայտնի Զանգեզուրի կամ թուրքական միջանցքի մասին է։ 44 օրյա պատերազմից առաջ ես կոնկրետ չեմ հիշում որևէ դրվագ և ինչ-որ միջանցքի մասին խոս գնա։ Այդ միջանցքի գաղափարը բացվեց 44 օրյա պատերազմից հետո, և այս հարցում կարծում շատ տարօրինակ է, ինչու հատկապես ոչ թե ասենք հենց ճանապարհ, այլ հենց միջանցք։ 44 օրյա պատերազմից հետո թուրքական մամուլում փորձագետը նաև չի տեսել այն դրական ազդակները, որ հասել են Հայաստանի գործադիր մարմին։ Փոխարենը հայկական մամուլը ամենօր գուժում է նոր կրակոցների, թշնամու նոր սադրանքների մասին։ Ինչ նկատի ունի ասելով դրական ազդակ, եթե ներկայումս մեր հայ-ադրբեջանական սահմանին ընդհարումներ են, երբ որ տեղի են ունենում կրակոցներ կամ զոհեր։ Թուրքական դիվանագիտությանը ծանոթ փորձագետները Անկարայի խաղաղասիրական կոչերից չեն խափվում, փորձով է ապացուցված։ Եթե Թուրքիան խոսում է խաղաղությունից, ուրեմն պետք է պատերազմի պատրաստվել։ Լիլիթ Սարգսյան, Վաչե Մատինյան, Հայլուր։